Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին 3 հանդիպել է լրագրողների հետ եւ կարելի ասել եկել մի շարք կաուշագրավ հայտարարություններով։ Դեսպանը մասնարարապես անդրադարձել է Հայաստանի հանդեպ Ադրբեջանի սպառնալիքներին եւ միջանցքի հետ կապված ռազմական ռիսկերին, արել է բավականին բաց, միաժամանակ բավականին ճշգրիտ ու դիպուկ հայտարարություն։ Ինչու են ձեզ սպառնում, եթե դուք լինեք ուժեղ, կկարողանան ձեզ սպառնալ։ Ես կարծում եմ, որ խաղաղության չհասնելու գաղտնիքը դա ուժի հավասարության գոյություն չունենալն է։ Եթե դուք ուժեղ լինեք, ոչ ոք չի համարձակվի ձեզ սպառնալ։ Իհարկե աշխարհում ընդունված է, որ ասում են, եթե ասում են, ուրեմն միջանց դա ընկալվում է որպես կոմունիկացիոն, ուրեմն կապի հնարավորություն, սակայն այս տարածաշրջանում դա լրիվ այլ կերպ է ընկալվում։ موضوع ما در ارتباط با این مسئله کاملا روشنه. ما طرفدار رفع انسداد هستیم، اما این ارتباطات و رفع انسدادها باید در چارچوب حاکمیت ملی کشورها باشه. یک ایرانی دیرکوروشوم شاد هستاته یقل ճանապարհների ապահովման հարցում եւ մենք միշտ ընդգծել ենք, որ այդ ճանապարհները եւ կապերը պետք է լինեն տվյալ երկրի ուրեմն ինքնիշխանության ներքո։ Ման ֆիքր կունեմ կե զաբան սուլ و زبان دوستی بیشتر میتونه منطقه رو به سمت صلح سوق بده. Ես գտնում եմ, որ խաղաղության լեզուն, բարեկամության լեզուն ավելի քան կարող է տարածաշրջանը դեպի խաղաղություն ուղղորդել։ Ինքը հələ չէ احتمالی رخ میده یا رخ نمیده، ما ممکن نمیتونیم الان بر اساس احتمالات و اون چیزی که اتفاق نیفتاده در واقع نظر بدیم. Իհարկե, թե ինչ հավանականություն կարող է լինել եւ ինչը ոչ, ես կարծում եմ, որ այդ հավանականությունների հիման վրա մենք չենք կարող գնահատականներ ներկայացնել։ Դեսպանը գործնականում ներկայացրել է քաղաքականության, աշխարհաքաղաքականության աքսիոմը, ուժերի բալանսն է որոշում խաղաղությունը եւ դրա խախտումն է պատերազմի կամ ռազմական ռիսկերի բանալին։ Այստեղ էական է, թե ինչու է Թեհրանը որոշել այդպես անկեղծանալ Հայաստանին առնչվող զգայուն թեմաների կապակցությամբ։ Պատասխանելով հարցին, թե Իրանն ինչ կանի, եթե Ադրբեջանը որոշի ուժով բացել այսպես կոչված միջանցքը, դեսպանը պատասխանել է, թե ինչ վերաբերում է հավանականությանը, թե ինչ կարող է լինել եւ չի կարող լինել, Թեհրանը չի կարող գնահատականներ տալ։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչպես կվարվենք Հայաստանում, դա կախված է Հայաստանի կառավարության դիրքորոշումից։ اما موضع ما این است که ما به شدت با تغییر مرزها و تغییر ژئوپلیتیک منطقه به شدت مخالف هستیم. ساکن می دیرکوروشوم شات خیس هستاگه որ մենք դեմ ենք սահմանների փոփոխությանը եւ ինչպես նաեւ ժեոպոլիտիկ փոփոխությանը։ تا به حال هم با رفتارهای خودمون و اقدامات خودمون چه به شکل نظامی و چه به شکل سیاسی نشون دادیم که تحمل نمی کنیم. یه مر وارکاتو و یه ویسپس نه مر تایلرو تو تنگ تول یه رزمکان یه کاکا کانارمو من تو تنگ تول ور من نمان خوبو خودشون نره تنگ اندوشید. اما نحوه عمل ما در داخل ارمنستان این به موضع دولت ارمنستان برمیگرده. Իսկ ինչ վերաբերվում է, թե մենք Հայաստանի տարածքում ինչպես կվարվենք, դա արդեն կախված կլինի Հայաստանի կառավարության որտեգրած դիրքորոշումից։ Ըստ ամենայնի, Թեհրանը բավականին բաց ակնարկում է, որ կուզեն տեսնել դիմադրող Երևան, քանի որ ոչ ոք չի կարող ստանձնել այդ դիմադրությունը, որը գործնականում լեգիտիմ կարող է լինել միայն Երևանի նկատմամբ։ Միաժամանակ Իրանի դեսպանը, խոսելով Հայաստան-Հնդկական զենքի տարածման մասին, հայտարարել է, թե Իրանը ցանկանում է տեսնել հզոր Հայաստան, քանի որ ուժերի բալանսը կապահովի ռեգիոնալ խաղաղություն եւ կայունություն։ Մենք գտնում ենք այնինչ, որը կնպաստի տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության հաստատմանը, դա ուրեմն ուժերի հավասարակշռությունն է տարածաշրջանում։ Դար ին չարչուպ հար կոմակի կե բետունին լե արմենստան կ
که خودش در واقع کمک کردن به ایجاد صلح و ثبات در منطقه هست اعلام آمادگی کردیم و آماده هستیم که انجام بدیم. այս շրջանակում ցանկացած օգնություն, որ անհրաժեշտ կլինի Հայաստանին, որը կնպաստի տարածաշրջանում խաղաղություն եւ կարինություն հաստատելու, մենք պատրաստ ենք օգնել Հայաստանին։ Դեսպանը նշել է, որ Թեհրանը պատրաստ է այդ հարցում օգնություն ցուցաբերել Հայաստանին։ Միաժամանակ նա բամբասանք է որակել տեղեկությունները, թե Իրանը ցանկանում է ռազմական ներկայություն ունենալ Սյունիքում։ Իսկ արդյոք տարածման խոչընդոտներ եղել են, կան տեղեկություններ, որ Իրանը փոխարեն է ցանկանում Սյունիքում ռազմական ներկայություն։ Արդյոք տարածման խոչընդոտներ եղել են։ Այո, ճակոնուն մարմնի ճարմասիրը դարձավ ֆրանսիս փոթու դաշտը յախե։ من برون نمیدونم که خدمت جناب عالی عرض کنم، ولی چنین اطلاعاتی در گردش هست. من ترجیح میدم راجع به شایعات نظر ندم. یس گناخنترم نمان اسکوسنری پاتاسخانه. Տվյալ դեպքում Հայաստանի ուղղված հայտարարությունները Իրանի համար կարող են լինել Ադրբեջանի եւ Թուրքիայի նաեւ արևմտյան խաղացողների ուշադրությունն ու տրամադրությունը ստուգելու միջոց, որոշ դեպքերում այդ ամենը հենց տվյալ սուբյեկտների հետ քաղաքական քննարկումների եւ սակարկությունների առարկա դարձնելու համար։ Առավել եւս այսօր, երբ Թեհրանի շուրջ բավականին բազմի մարտ գործընթացներ են մերձավոր արևելքում եւ նույն ժամանակ զուտ բովանդակային առումով անկախ որևէ տեղատակային այլ նպատակից Հայաստանում Իրանի դեսպանի հայտարարությունները թերևս անվիճարկելի են, դրա մասին խոսում են նաև շատերը խաղաղության գրավականը հակառակորդի հանդեպ, մեղմասացության շքերթը կամ իջնող նշաձողերը չեն, խաղաղությունը ուժերի հավասարակշռություն է, դրան միտված համակարգված խորքային եւ արդյունավետ քաղաքականությունը։ Այս պահին թեմայի շուրջ զրուցելու եմ իրանագետ Էմմա Բեգիջանյանի հետ։ Տիկին Բեգիջանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Տիկին Բեգիջանյան, եւ այսպես ինչպես եք գնահատում նախորդային Իրանի դեսպանի ուշագրավ հայտարարությունները ուժերի բալանսի հետ կապված, միջանցքի հետ կապված եւ Իրանի, այսպես ասած, հնարավոր քայլերի հետ կապված, խնդրեմ համեցեք։ Իրանի հա, Իրանի համար ճիշտ է, Իրանի համար ամենակարևորը Իրանին աշխարհաքաղաքական հարված չհասցնելն է, այն է այդ Չարաբաստի Զանգեզուրյան միջածքը Հայաստանի տարածքով չբացվելը, իսկ ընդհանրապես Իրանը Հայաստանի անկախանալուց առ այսօր միշտ շեշտել է, որ Իրանին հարկավոր է հզոր եւ անկախ Հայաստան, այսինքն դա Իրանի համար երաշխիք է, որ սահմանները չեն փոխվի, ուրիշները հաշվի կնստեն այդ սահմանների հետ, ամեն անգամ դա իրանք շեշտել են, բայց որևէ քայլ, որպեսի դա ամրանա, որպեսի Հայաստանը հզորանա տնտեսական, այդքան քայլեր չեն արել, այսինքն երկու կողմն են մեղավոր, այսպես կարելի ասել, որ գիտակցելով, որ երկու երկրները մեկը մյուսի ազգային անվտանգության ինչ որտեղ երաշխիքն է, այդ ուղղությամբ քայլեր չեն արել։ Տիկին Բեգիջանյան, հիմա այս խոսույթը Իրանի դեսպանի շուրթերով ի՞նչ նպատակ է հետապնդում։ Նպատակ պարզապես նա ասել է այնինչ, որ ամբողջ 33 տարի ասել են ոչ բացահայտ, նաև ինչ որտեղ Իրանի դիրքորոշումը ավելի հստակեցնելու բոլոր տարածաշրջանի տարածաշրջանային երկրությունների եւ տարածաշրջանի երկրների համար ավելի հստակեցրել են իրենց դիրքորոշումը։ Ինչու հիմա որոշեց Իրան այսպես անկեղծանալ Հայաստանի հետ, Տիկին Բեգիջանյան, ինչ եք կարծում։
Մինչև հիմա էլ այդպիսի հնարավորություններ եղել են, բայց կարծեք թե հենց այս պահին եղավ այդ անկեղծությունը։ Ես հիմա ես չես կարող ասել հատկապես, ես մտածում էի եւ նույնիսկ այդ մասին էլ գրել եմ, Հայաստանի դեսպանները Իրանում, Հայաստանում Իրանի դեսպանները միշտ եղել են լրակյաց, եթե համեմատենք Ադրբեջանի Իրանի դեսպանները անընդհատ խոսել են, անընդհատ Ադրբեջանի շահերն են պաշտպանել, հատկապես Ռոհանի կառավարության ժամանակ, որը առաջի այցը կատարեց, հենց Ադրբեջան հայտարարեց ադրբեջանցիները ու իրանցիները մի մարմին են, երկու մարմին են մի հոգով, եւ այլը, եւ կարելի ասել այսպես համաթյուրքական հակումներով դեսպան նշանակեց այնտեղ։ Հիմա ըստ երևույթին Հայաստանը Իրանը որոշել է նաեւ նույն քաղաքականությունը որդեգրել նաև Հայաստանում, Հայաստանի իմ կարծիքով Հայաստանի ժողովրդին ասել, որ Իրանը որքանով է պատրաստ աջակցել։ Իհարկե դեսպանը հայտարարեց, որ որքանով որ հնարավոր է նրանք չեն խնայի որևէ աջակցություն Հայաստանի հզորացմանը, բայց այսպես մի հարց էլ եղավ, որ Հայաստան Իրան ուղիղ երկաթքից դեսպանը դրան բան չտվեց, ասեց ավելի լավ ցամաքային մայրուղի կառուցել, քան ուղիղ երկաթքից Հայաստանի հետ։ Դեսպանը նաև նշում է, ինչու են ձեզ սպառնում, եթե դուք կարողանաք ստեյության ուժեղանալ, ձեր նկատմամբ սպառնալիքներ չեն լինի։ Այո, նա մեզ պարզապես ուղի խոսքով ասաց, որ մենք պետք է հզորանանք նաև ռազմական առումով։ Մենք ոչ տնտեսապես ենք այսօր ուժեղ, ոչ ռազմական առումով։ Նա մեծ հորդորեց, որ մենք ուժեղանանք, որովհետև իրականում այդպես է, ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Դա մենք այդ վաղուց ենք ասել, եթե ինքը հիմա է ասում։ Տիկին Բեկիջանյան, այս դեսպանը ըստ էության բավականին նոր է, կարծում եք հիմա մենք ավելի շատ, ավելի այսպես հստակ դիրքորոշում ենք լսելու այս դեսպանի շուրթերով, որովհետև բավականին, ինչպես դուք եք ասում, լուրդ դեսպաններ են եղել Հայաստանի Հանրապետությունում Իրանի կողմից նշանակված, մինչդեռ մենք գիտենք Ադրբեջանում Իրանի դեսպանները ինչպիսի հայտարարություններով են պարբերաբար հանդես եկել, դուք էլ նշեցիք։ Այո, այդպես եղել, ըստ երևույթին դիվանագիտական նման փոփոխություն կլինի, հատկապես որ դեսպանը ցանկություն հայտնեց ավելի շատ հանդիպումներ ունենալ փորձակետների հետ, այդ երեկվա հանդիպումը հիմնականում փորձակետների հետ էր, ընդամենը 1-2 լրատվամիջոց կար։ Տիկին Բեգիջանյան, Միջանցկի հետ կապված իր դիրքորոշումներում միշտ ավելի հստակ է եղել Իրանը, այս անգամ դեսպան այնքան էլ հստակ չարձագանքեց, ինչ ձեզ։ Չէ, ինքը հստակ արձագանքեց, պարզապես հարցը կախված էր, թե հարցը ինչպես են հարցը տալիս, հարց տվող։ Ինքը հստակ ասաց, եթե պիտի լինի Հայաստանի տարածքով, ապա Հայաստանը այդ Հայաստանի իրավունքն է որպես ինքնիշխան երկիր, ինչպես կցանկանա այդ միջանցքը տրամադրել, նա ավելի շուտ հարց տվին խաղաղության խաչմերուկի մասին, դրա համար ինքը բացադրեց, որ եթե լինի խաղաղության խաչմերուկը կյանքի կոչվի, ապա այդ ծրագրով արդեն երկաթուղային ճանապարհ էլ Հայաստան-Իրան կլինի։
Բայց մենք տեսնում ենք խաղաղության խաչմերուկի հետ կապված տարածաշրջանային երկրերը այսպես մեծ ուշադրություն չեն ցուցաբերում Վրաստանը ընդհանրապես հնարավոր է այդ ծրագրին մրցրակիր իրեն մրցակից է դիտարկում միայն Իրանն է որ այսպես հպանցիկ անդրադառնում է այդ խաչմերուկին Տիկին Բեգիջյան նույնիսկ կասեի ավելի շեշտված քան մուսուլմանները քան ընդհանրապես այլ քաղաքական գործիչներ նա հստակ նշեց որ ողջունում է այդ ծրագիրը Տիկին Բեգիջանյան կենսունակության այո առումով սակայն խաղաղության խաչմերուկը իրատեսական դուք համարում եք դիտարկում եք որքանով այն կյանքի կոչելու հնարավորություն ունի ուժերի այս բալանսի եւ տարածաշրջանում Հայաստանի դերի հետ կապված։ Ես կարծում եմ գուցե հետագայում կարելի է այդպիսի բան, բայց այսօրվա դրությամբ դա իմ կարծիքով իրականանալի չէ։ Ադրբեջանի ինչպես դեսպանը ասաց, ինքը շատ լավ ասաց, դուք նախ զորացեք այդ ժամանակ, մենք երբ կզորանանք, այդ ժամանակ մենք կարող ենք առաջարկներ անել, ինչպես տեսնում ենք, մեր առաջարկները որքան էլ լավ են, որքան էլ հաշվի են առնում երկու կողմերի շահերը, միևնույնն է Ադրբեջանը դրանց դա բավարար չի համարում։ Ուրեմն ավելի շատ բանակցություններ վարելով միաժամանակ հնարավորինս ուժեղանալ։ Ըստ էության Թեհրանը բավականին բաց տեքստով ասում է, որ կուզի տեսնել դիմադրող Հայաստան կամ Երևան։ Այո, այսինքն մի երկիր, որ ինքը կարող է պաշտպանել ինքը իրեն։ Ուրիշներին անկախ նրանից, թե ով կաջակցի, ով չի, այսինքն հույս է դնի ինքը իր վրա։ Հայաստանը տեղեկությունները այո խնդրեմ Տիկին Բեգիջանյան հարցը դեսպանը նաև հերքես տեղեկությունները թե Իրանը ուզում է ռազմական ներկայություն ունենալ Սյունիքում ինչու են ժամանակ առ ժամանակ նման տեղեկատվական հոսքեր հայտնվում Տիկին Բեգիջանյան ես քան որ ներկայ եի երեք այդ հարցը տվեց եթե չեմ սխալվում ինչ որ լրագրող տվեց, որ այսպիսի ասեկոսներ կան, թե ինք ասած տարածված խոսակցություն կա, որ Իրանը ձգտում է Հայաստանում ռազմական ներկայություն ունենալ, ինքը հարցրեց, ով որտեղից եք լսել, աղբյուր ասեք, ասեց, ուղղակի տարածված խոսակցությունը ինքը պատասխանեց, ես դրանց չեմ պատասխանում։ Ընդհանրապես հայ-իրանական հարաբերությունների ներկապուլը ինչպես եք գնահատում։ Պարբերաբար ձեզ հետ զրուցել ենք Տիկին Բեգիջանյան։ Միշտ նշել եք այն թերացումները, որոնք կան երկկողմ հարաբերություններում, որ դրանք կարող էին ավելի խորը լինել քան այսօրեն։ Միշտ քննադատել եք Իրանում Հայաստանի դեսպաններին, որ պատշաճ աշխատանք չեն իրականացնում։ Հիմա այս առումով տեղաշարժեր նկատվում են։ Հիմա տեսեք, օրինակ ես Իրանի դեպքում այսպես կարող եմ ասել կտրուկ տեղաշարժ նկատեցի, որովհետև մեր Իրանի դեսպանները Հայաստանում միշտ լրել են բացի առաջի դեսպանից ու մի քիչ երկրորդը ավելի այսպես ելույթներ, որը կապչուններ փոխհարաբերություններին կամ միջազգային հարաբերություններ, այդպիսի դեսպան եղել են, բայց երբեք չես համեմատի Իրանի դեսպաններին Ադրբեջանում։ Հիմա ըստ երևույթին ես Իրան այդ առումով շատ բարձր գնահատեցի, գուցե Իրանի քաղաքականությունը Հայաստանի հանդեպ փոփոխություն է կրել։ Գուցե չնայած բոլոր դեպքերում դիվանագետից շատ-շատ բան է կախված։ Շատ-շատ բան է կախված։ Դրա համար ես միշտ ասում եմ, որ մեր դեսպանները համապատասխան չեն եղել Իրանի նման երկրում։ Ալիևը կզգուշանա Իրանից, ի՞նչ եք կարծում։ Իհարկե, տեսեք Ալիևը հիմա ինչի համար է այսպես հապճեպ ընտրություններ անցկացնում։ Ու ինքը գնում հատկապես Ստեփանակերտում քվյարկում։
Ինչի համար, որովհետև իր միակ հաղթակարդը հենց Արցախի գրավումն էր։ Հիմա եթե մնար հաջորդ տարի, մյուս տարի, ինքը այլևս այդ խաղակարդը չէր, ինքը ներքին շատ խնդիրներ ունի, իր միակ խաղակարդը Արտակին քաղաքականությունը, Հայաստանի հանդեպ այսպես ագրեսիվ քաղաքականություններ։ Հիմա եթե Իրանին, Ադրբեջանը արդեն զգուշացել է լեքսիկոնը Ադրբեջանի Իրանի հետ, մի անգամայն փոխված է, թեև շատ կերազեր, որ Իրանը ներքաշվեր միջնարևելքի պատերազմի, Իսրայել Համաս պատերազմին և ինք այդ առիթը օգտագործելու նպատակներին հասնելու համար, սակայն դա տեղի չի ունենա, ոչ Իրանն է ցանկանում, ոչ ԱՄՆ-ն, այնպես որ այդ երազանքը չի իրականանա, բայց ընդհանուր առմամբ հիմա շուտով նույնիսկ վերաբացվելու է Թեհրանում Ադրբեջանի դեսպանությունը, շատ եղբայրական մշակութային ընդհանրությամբ, այդպիսի խոսույթով արդեն ներկայանում Իրանում Ալիևը, որովհետև պարբերաբար այդ հարաբերությունները անցնող տարիների ընթացքում մենք հիշում ենք, որքան լարվեցին։ Միշտ ասել եմ, որ այդպես է, իրանցը մեծ այսպես ելևէջներով անցնում ու այդպես է լինելու է, որովհետև Ադրբեջանը ծնվել է ընդեմ Իրանին, Ադրբեջանի ծնունդը հակաիրանականը, չի կարող լինել եղբայրական։ Երեք դեսպանը նաև նշեց, որ Հայաստանի, եթե այդ մայրուղու կառուցման աշխատանքները շուտով սկսվելու են, և Իրանի համար, Իրանի վարորդների համար շատ ցանկալի է, որովհետև երկու օր ավելի շուտ կհասնեն Սևծով, քան թե Ադրբեջանով գնան, բայց ես կասեի ոչ, դա ընդամենը հարցի երկրորդական կողմն է, առաջինը դա ապահովության, վստահելության հարցն է, որ նրանք ունեն Հայաստանում, իսկ Ադրբեջանում չունեն, դրա համար իրանց համար շատ կարևոր է Հայաստանի, ինչի համար են իրանք այդքան ծգտում, որտեղ վստահելի շահերի ընդհանրություն կա։ Շնորհակալ եմ Տիկին Բեգիջանյան, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք իրանագետ Էմմա Բեգիջանյանի հետ։